շատ, շատ կարճել է հակիրճ։ Խաչատրյան, պատասխանատվության մասին հարցադրումներ են հնչում։ Այս իշխանությունը, ձեր իշխանությունը պատասխանատվություն կրում է կատարվածի համար, թե ոչ, ըստ ձեզ։ Ամեն ինչի համար է կրում պատասխանատվություն։ Ոնց է դա զգացում այդ կրելը։ Դուք բոլորդ ապրում եք ստեղ։ Բարերար չլինի։ Գործնականում ոնց ենք տեսնում այդ պատասխանատվությունը։ Դուք ապրել եք, տեսել եք տարիներ առաջ ոնց է եղել ու հիմա ոնց է։ Ակնհայտ երևում է, որ տարբերություն կա։ Այդ պատասխանատվություն Նայեք, եթե նայեք, նայեք, այսօր լուսավորեք, որ նայ մարդիկ էլ հասկանան տարբերությունը։ Ես ձեզ շատ հարգում եմ, ձեր աշխատանքը շատ հարգում եմ։ Ժողովուրդ ջան, հիմա տեղը չի, ժամանակը չի։ Դուք նորմալ եք համարում ես։ Չէ, նոր, դե գիտեք, հիմա մտահոգիչ հարցադրումներ են հնչում, այս մարզի մարզպետն էլ դուք եք, ու նաև այդ հարցադրումներն ի դեպ ձեր քաղաքական առաջնորդն է բարձրացրել, ով պիտի կանխարգելեր։ Ժամանակից շուտ հրապարակումներ, մեկնաբանություններ պետք չի անել։ Կա քրեական գործ հարուցված եւ հանգամանքները կպարզվեն, ես այսօր էլ ասել եմ, կրկնում եմ, բոլոր մեղավորները պատասխանատվության ենթարկվեն։ Պարոն Գրիգորյանի հետ եւ վերջին անգամ պարոն Գրիգորյանի հետ լավ հարաբերություն ունեմ, կարճ ժամանակահատվածում հասցրել ենք ընկերանանք եւ երեկ պիտի հանդիպեինք մենք։ Շնորհակալ եմ, էլ չեմ կարող խոսել։